Բարի օր բոլորին, այսօր մեդիա կենտրոնում կկայանա Հայաստանում Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության արտակարգ եւ լիազոր դեսպան նորին գերազանցություն Ջուդիթ Ֆարնուորթի հարցազրույցը հայ-բրիտանական հարաբերությունները թեմայով։ Հարցազրույցը կազմակերպել է Պատերազմի եւ Խաղաղության լուսաբանման ինստիտուտի Հայաստանյան գրասենյակը հանրային լրագրության ակումբի հետ համատեղ։ Տիկին դեսպան, մեծապես շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար եւ մեր հարցազրույցը սկսենք անցնող տարվա թերևս ամենակարևոր իրադարձությունից, ինչպես Մեծ Բրիտանիայի, այնպես էլ ողջ աշխարհի համար։ Մեծ բրիտանացիները զարմացրեցին աշխարհին հերթական անգամ անսպասելի որոշում կայացնելով Եվրամիությունից դուրս գալու վերաբերյալ եւ արդեն նախնական զարմանքի ամիսները այսպես անսպասելիության անցել են եւ ձեր գնահատմամբ այս պահի դրությամբ ինչպես կարող եք գնահատել ինչ ազդեցություն կարող է ունենալ Brexit-ը Մեծ Բրիտանիայի եւ Եվրամիության վրա, Եվրամիության արժեքային գրավչության եւ նաեւ տնտեսական առումով։ Mrs. Ambassador, the decision of the Great Britain citizens about the withdrawal from the European Union was rather unexpected. It was a big surprise for the European Union and for the rest of the world also. But the primary surprise reaction has already passed. In your opinion, what impact will Brexit have on the UK, on the EU, in terms of economy? Thank you very much for the question. In terms of the economic impact, I think it's important to remember that the UK is the world's fifth largest economy and was the second fastest growing economy in the world last year. We're ranked in the top 6 countries as a place to do business in the world. And so we think that we're fundamentally strong economically and will continue to be strong as we negotiate our departure from the European Union. Շնորհակալություն հարցի համար։ Ուզում եմ հիշեցնել ձեզ, որ անցյալ տարվա տվյալներով տնտեսական կողմի տեսանկյունից Միացյալ Թագավորությունը աշխարհի 5-րդ խոշորագույն տնտեսությունն է։ Զբաղեցնում է երկրորդ տեղը որպես ամենաարագ աճող տնտեսություն։ Եվ մենք տվյալ պահին գտնվում ենք աշխարհի բիզնեսի համար լավագույն երկրների 6-յակում։ Բրիտանական էկոնոմիկան շատ ուժեղ է եւ այն կմնա ուժեղ այն ժամանակ, երբ մենք դուրս ենք գալիս Եվրոպայի միությունից։ We expect, as we enter into the process of negotiation of our exit, that there will be some economic adjustment. But we believe we start from a position of strength and resilience, and we believe that there are opportunities as well as challenges ahead of us. Իհարկե, Եվրոպական միությունից դուրս ելքի ընթացքը բավականին բարդ է լինելու, բայց մենք պատրաստ ենք մտնել այս ընթացքի մեջ ուժի եւ զգոնության կողմից։ Իհարկե, մենք նաեւ կարծում ենք, որ կլինեն հնարավորություններ բացի խոչընդոտներից։ Both in terms of our economic performance and values agenda, nothing will change. The UK still wants to have a strong relationship with its European partners. We're not leaving Europe, we're not leaving the global stage, and we will continue to play an important role, we expect. Այն ժամանակ, երբ Եվրոպական միության հետ մեր հարաբերությունները դեռ պետք է որոշվեն, մենք չենք լքում Եվրոպան։ Բրիտանիան մնալու է Եվրոպայի մոտիկ ընկերը եւ մեր եվրոպական հարևանների ընկերը նույնպես։ Մենք ուզում ենք, որ ունենանք այն ուժեղ կապերը մեր եվրոպական հարևանների հետ, ինչպես նաեւ Հյուսիսային Ամերիկայի հետ եւ ուրիշ շատ կարեւոր մեր ընկերների հետ ամբողջ աշխարհում։ Այնուամենայնիվ դուք արդեն հիշատակեցիք Մեծ Բրիտանիայի տնտեսական պոտենցիալը, դրանից զատ որոնք են այն առաջնային մարտահրավերները, որոնց այսօր Մեծ Բրիտանիան բախվում է Եվրամիությունից դուրս գալու որոշման հետ կապված։ You have mentioned the large economic potential of the United Kingdom, but at the same time,
What are those challenges that Great Britain may be facing during the negotiation process moving out of the EU? Well, of course, it's going to be a complex set of negotiations. We understand that, how we move from having been a member of the European Union, sharing the same rules and procedures for over 40 years, to becoming a fully operational, independent actor on the world stage. It will be complex negotiations, but we're confident that there is goodwill on both sides and that we will make a success of it. Ասեմ, որ միանգամից, որ ընթացքը լինելու է բավականին բարդ, քանի որ մենք ունեցել ենք նույն ընթացակարգերը եւ նույն ստանդարտները Եվրոպական միության հետ միասին վերջին 40 տարին եւ մշակել այդ բոլոր բաները ամենասկզբից լինելու է շատ դժվար, որպեսզի մենք նոր դառնանք միջազգային բեմում նոր անկախ էություն Սակայն դա ընթացքի մեջ է եւ դեռևս պետք է տեսնենք թե ինչպես է դա տեղի ունենալու։ Շնորհակալություն։ Brexit-ից հետո հարավային Կովկասի տարածաշրջանում եւ հատկապես Հայաստանի մասով ինչ փոփոխություններ կարող է կրել Միացյալ Թագավորության քաղաքականությունը։ How will the policy of the United Kingdom change the South Caucasus, particularly in terms of Armenia after Brexit? We see no reason for our policy to change in any way, either generally in relation to the South Caucasus or to Armenia in particular. What is very important and what the Prime Minister, the Foreign Secretary have said many times is that the UK is not turning its back on the Europe or the world. We will continue to play a leading role, and we want to play a constructive role through our membership of the United Nations, the OSCE, the Council of Europe and other organisations. Մենք չենք տեսնում պատճառ, որպեսզի փոխենք մեր քաղաքականությունը հարավային Կովկասի եւ առանձնապես Հայաստանի նկատմամբ։ Ինչպես արդեն նշել է Միացյալ Թագավորության վարչապետը, Միացյալ Թագավորությունը դուրս չի գալիս Եվրոպայից կամ համաշխարհային բեմից։ Մենք մնում ենք մնալ համաշխարհային բեմի վրա դերակատար եւ մենք պատրաստ ենք լինել ավելի ակտիվ, ավելի էներգետիկ միջազգային բեմում եւ իհարկե կատարել մեր դերը որպես բազում միջազգային կազմակերպությունների անդամ ՄԱԿ-ի հետ համագործակցելով Եվրոպական խորհրդի եւ այլն։ Շնորհակալություն։ Այդ ակտիվությունը, որի մասին հիշատակվեց, ինչպիսի դրսևորում կարող է ունենալ առաջիկայում կոնկրետ Լեռնային Ղարաբաղի հակամարտության բանակցային գործընթացում, ինչպես է գնահատում տիկին դեսպանը ապրիլից հետո ստեղծված իրավիճակը եւ ընդհանրապես բանակցային գործընթացը։ This remaining policy aspect in the sense of the situation of Nagorno-Karabakh and the conflict zone, especially after the April hostilities and the negotiation process on the conflict, how would the UK assess that? Of course, we were deeply concerned by the escalation of conflict in April and very saddened by the loss of life that came then. That only strengthened our conviction that the only way of resolving the conflict in Nagorno-Karabakh is through peaceful negotiation. Իհարկե մենք շատ անհանգիստ ենք այն կոնֆլիկտի սրացումով, որը տեղի ունեցել ապրիլին, եւ շատ ենք ցավում այն բոլոր կորցրած կյանքերի համար։ Դա միայն ուժեղացնում է մեր համոզմունքը դրա մեջ, որ միայն խաղաղ երկխոսությունն է, որ կարող է բերել երկարատև խաղաղության։ And for us that means the sides coming together under the auspices of the OSCE Minsk Group co-chairs to have constructive and intensive dialogue to work towards a negotiated settlement and to ensure that the confidence building measures which have been agreed are implemented. Եվ ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամների կողմից ստեղծված համակարգի շրջանակներում կողմերը պետք է փորձեն սկսել երկխոսություն խաղաղ պայմանների ստեղծման համար կառուցողական եւ ինտենսիվ ձևով նորից պետք է վերսկսվեն հարաբերությունները եւ պետք է կառուցվի որոշակի վստահություն երկու կողմերի միջեւ։
Շնորհակալություն։ Հայաստանում երբեմն հնչում է քննադատություն կապված Մեծ Բրիտանիայի վարած քաղաքականության հետ Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստում, քանի որ գաղտնիք չէ, որ Մեծ Բրիտանիայի խոշոր նավթագազային կորպորացիաները Ադրբեջանում ունեն տնտեսական կոմերցիոն հետաքրքրություններ։ Ինչպիսին է ձեր արձագանքը այդ քննադատություններին եւ արդյոք բրիտանական խոշոր կորպորացիաների բիզնես շահերը ազդում են երկրի արտաքին քաղաքականության վրա։ Great Britain is often criticized in Armenia in the context of the Nagorno-Karabakh conflict, as the UK's largest corporations have commercial interests in Azerbaijan. What is your response to that criticism, and is the state's foreign policy affected by the business interests of the British companies? Well, thank you for asking this question. We are aware of the criticism, but we honestly feel that it's misplaced. Շնորհակալություն այդ հարցը տալու համար։ Մենք տեղյակ ենք այս քննադատությունից, բայց միաժամանակ մենք կարծում ենք, որ այն սխալ է ուղղված։ As far as the UK government policy towards Nagorno-Karabakh is concerned, it is completely consistent with that of other EU member states and most, if not all, of the international community. Միացյալ Թագավորության դիրքը Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի շրջանակներում ամբողջությամբ համապատասխանում է մեր Եվրոպական միության ընկերների դիրքերին եւ մեծ մասամբ, եթե ոչ ամբողջությամբ, ամբողջ միջազգային դեպի դիրքին։ Sorry, and as I said before, for us, that is using the OSCE Minsk Group co-chair process to negotiate a peaceful settlement. And I would say that in my high-level discussions in Armenia, it seems that at the official level, the UK position is understood and appreciated. Նորից կրկնեմ, եւ այդ դիրքորոշումը նշանակում է, որ մենք աջակցում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի կողմից մշակված այն պրինցիպներին, որոնց շրջանակներում պետք է կառուցվի խաղաղ երկխոսություն եւ այն համապատասխանում է մեր բոլոր Եվրոպայի միության բոլոր անդամ երկրների դիրքին։ Շնորհակալություն խաղաղության հաստատման հետ կապված Միացյալ Նահանգները տարիներ ի վեր բավականին ակտիվ էր տարածաշրջանում, մասնավորապես Հայաստան, Ադրբեջան, խաղաղարար նախաձեռնություններին աջակցելու գործում տարբեր դրամաշնորհների ծրագրերի տեսքով, սակայն վերջին տարիներին, մասնավորապես ֆինանսական միջազգային ճգնաժամից հետո, կարծեք թե այդ աջակցությունը զգալիորեն նվազեց, որն է դրա պատճառը, արդյոք պատճառը միայն տնտեսական է, թե կան նաև այլ պատճառներ։ Thank you for your answer. In the context of the Nagorno-Karabakh conflict and Armenia-Azerbaijan relations, Great Britain and Northern Ireland, the United Kingdom was supportive of various projects between Armenia and Azerbaijan. It's by peaceful projects, projects promoting a dialogue, by sometimes merely by support, sometimes financially, but for the last several years that support has stopped, especially after the international economic crisis. How would you say, what was the reason for that? How can you comment? You're right that we have a long history of supporting projects like that, and we were very pleased to lend our support to those initiatives. Դուք ճիշտ եք, պնդում, այո, մենք այդպիսի ծրագրերին շատ ենք աջակցել եւ մենք միշտ ուրախ ենք տրամադրել մեր աջակցությունը այդպիսի նախաձեռնություններին։ We haven't stopped our engagement and our financial support for initiatives in the region, but we work very closely with other donors to make sure that we're not duplicating our efforts and that we are using those monies wisely. Մենք շարունակում ենք աջակցել այդպիսի նախաձեռնությունների տարածաշրջանում, սակայն մենք այժմ ավելի բարելավել ենք մեր համագործակցությունը ուրիշ դերակատարների հետ, որպեսզի վստահ լինենք, որ մենք չենք կատարում նույն գործողությունը երկու անգամ։
For example, a lot of the initiatives that we had been supporting up until the beginning of this financial year have now been inherited by the European Union under EPNK. So the activities will continue, but the funding will come from a different source. Որպես օրինակ, մինչև այս ֆինանսական տարվա սկիզբ մենք աջակցում ենք բազում նախաձեռնությունների, որոնք այս տարվա սկզբից անցնում են Եվրոպական միության զանազան սպոնսորների ձեռքը եւ նրանք եւ այսինքն նախաձեռնությունները շարունակվելու են, սակայն փոխվելու է ֆինանսավորման աղբյուրը։ Այսինքն մասնավորապես Մեծ Բրիտանիայի կողմից այլևս ներգրավվածություն չի լինելու նման ծրագրերում։ Կարող ենք հստակեցնել։ So can I specify, you want to say that the United Kingdom will not support those projects anymore, handing them to a different sponsor? Is that what you want to say? We are open to any ideas from any organisation which wants to suggest them to us. The fact that those projects that we have been funding have not actually asked us for continuing support because they're getting money from the European Union is why we're not funding them anymore. But it's not a policy decision on the part of the UK government not to support initiatives like that anymore. Perhaps that explains. Մենք պատրաստ ենք լսել կազմակերպությունից առաջարկներ, տարբեր նախաձեռնություններ եւ ծրագրեր իրականացնելու համար։ Այն փաստը, որ այն կազմակերպությունները, որոնք կարող են դա անել, չեն դիմել մեզ նորից եւ ստացել են նրանց ֆինանսավորումը ուրիշ աղբյուրից, չի նշանակում, որ դա քաղաքական որոշում է մեր կողմից չշարունակել այդ ֆինանսավորումը։ Հուսով եմ, որ դա կբացատրի։ Շնորհակալություն։ Տիկին դեսպան, Հայաստանում վերջերս փոխվեց կառավարությունը եւ նոր կառավարությունը բացահայտորեն հայտարարում է, որ Հայաստանի տնտեսության վիճակը չափազանց ծանր է եւ խոստանում է շտկելու ուղղությամբ այդ իրավիճակը կատարել լուրջ բարեփոխումներ։ Ինչպես է գնահատում արդեն երրորդ ամիսը, նոր կառավարության գործունեությունը, նրա կողմից իրականացվող բարեփոխումները եւ մասնավորապես կոռուպցիայի դեմ պայքարը։ Thank you. Your Excellency, the government has changed in Armenia just a small while ago. The new government is openly stating that the economy is in an extremely difficult position. It promises to make reforms and vital reforms. How would you assess that process taking place in Armenia for the last 3 months, and particularly the struggle against corruption? Thank you. Yes, I think nobody would deny that the Armenian economy is in a difficult situation. And I think the new Prime Minister and his government has set a very ambitious reform agenda to address the problems that the economy faces. Այո, իհարկե չի կարելի հրաժարվել այն փաստից, որ իրոք հայկական տնտեսությունը գտնվում է բավականին բարդ իրավիճակում։ Ես կարծում եմ, որ նոր վարչապետը եւ նրա թիմը իրոք շատ բարեփոխումների օրակ, շատ ուժեղ բարեփոխումների օրակարգ են հաստատել։ I think it's too early to judge the success of the programme after such a short time, but we are taking an interest and we will continue to monitor progress over the coming months. And we believe firmly that combating corruption alongside completing the judicial reform process have to be top priorities if Armenia is to realise its potential. Իհարկե շատ շուտ է դատել այսպիսի բարեփոխումների հաջողությունը, սակայն մենք կշարունակենք վերահսկել այս ընթացքը եւ կառաջարկենք Միացյալ Թագավորության փորձը կամ խորհուրդը Հայաստանի կառավարությանը։ Իհարկե կոռուպցիան անկասկածելի Հայաստանի տնտեսությանը վնաս հասցնող ամենաուժեղ կողմերից մեկն է եւ կոռուպցիայի դեմ պայքարը եւ արդարադատական բարեփոխումները պետք է Հայաստանի առաջնությունների ցանկում մնան ամենաբարձր դիրքերում։ And following on from your previous question about UK support to the region, we are increasingly looking to support
domestic reforms in Armenia because we think that they are a high priority and we want to support any government department, any agency in Armenia which wants to change things for the better in this country. So we are in discussions with anybody who wants us to assist and provide our experience and expertise, particularly in combating corruption. Վերադառնալով միացյալ թագավորության մասնակցությանը տարածաշրջանում եւ դրա մասին ձեր հարցին կարող եմ ասել, որ միացյալ թագավորությունը շատ հետաքրքրված է շարունակել օգնել Հայաստանի Հանրապետությանը նամանավանդ ներքին բարեփոխումների շրջանակում եւ մենք պատրաստ ենք առաջարկել մեր փորձը, մեր տեսակետը եւ մեր օգնությունը այս ծրագրի մեջ Շնորհակալություն Տիկին դեսպան Միացյալ Նահանգների, Գերմանիայի կառավարության հետ մեկտեղ նաև Մեծ Բրիտանիայի կառավարությունն է հայտնել ֆինանսական աջակցություն ցուցաբերելու մասին Հայաստանում նոր ընտրական համակարգի հետ կապված այն գործիքակազմի, որոնք միտված են լինելու կանխել ընտրակեղծիքները։ Կխնդրեմ ձեզ մի փոքր մանրամասնել, ինչպիսի աջակցության մասին է խոսքը եւ այդպիսի աջակցություն ցուցաբերելով ինչպիսի ակնկալիքներ ունեք արդեն իսկ արկա ընտրական օրենսգրքով առաջիկա խորհրդարանական ընտրությունների որակից։ Your Excellency, the UK and Germany have declared a joint funding project funding the funding changes in Armenia's electoral law and the electoral system. Can you please provide an insight for what changes are we looking at exactly and what processes are we talking about, especially in which sense and what will the process be directed, especially if we're talking about preventing fake elections? Yes, our German friends and we with the United States and the European Union are contributing to a UNDP project to help the Armenian authorities implement the new electoral code. Այո, մենք մեր գերմանական, ամերիկյան եւ եվրոպական միությունից մեր գործընկերների հետ միասին աջակցում ենք ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մեծ ծրագրին, որը ուղղված է Հայաստանում ընտրական կարգի օրենսդրության փոփոխությունների ուղղությամբ։ As you imply in your question, it is well known that confidence in the electoral process has not been as high previously as it should be. Դուք գիտեք, որ Հայաստանում վստահությունը ընտրական ընթացքին այնքան չէ, ինչքան ցանկալի է։ We feel that was acknowledged by the authorities and we particularly welcomed the fact that the new electoral code was achieved on the basis of discussions between government, parliamentary opposition and civil society. Մենք նաև շատ ուրախ ենք, որ դա ճանաչում է կառավարությունը, այն ընդունում է այդ փաստը եւ մեզ եւ բացի դրանից նոր ընտրական օրենսդրությունը մշակվել է կառավարության, խորհրդարանի օպոզիցիայի եւ քաղաքացիական հասարակության համագործակցության օգնությամբ։ And given that such consensus was achieved, the international community wanted to support the realization of the agreement to take it off paper into reality. Մենք եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը ուզում է ապահովել եւ հասկանալ, որ իրոք կան հասանելիքներ այդ բնակավարում, որ իրոք կա առաջադիմություն։ And the UNDP delivered project is designed to ensure that voters have confidence that the voting process is transparent and will reflect the will of the voters. ՄԱԿ-ի զարգացման ծրագրի այս պրոյեկտը ուղղված է դրան, որ իրապես քվեարկողները վստահեն ընտրությունների ընթացակարգին եւ իրապես վստահություն ունենան, որ նրանց ձայնը ազդեցություն ունենա։ But I think we are all fully aware that that is only part of the job that needs to be done.
there's an effort that is required in terms of public confidence, in terms of the process up to the elections, in terms of the media coverage and the whole atmosphere in which the campaign is conducted. Սակայն մենք շատ լավ հասկանում ենք, որ դա ընտրությունների ընթացքի մի մաս է, ընդամենը բացի ԶԼՄ-ի գործողություններից, հասարակության տեսակետից եւ դիրքից ընտրությունների ժամանակ եւ ինչպես է ընդհանրապես ընթանում ընտրությունները։ So the project that we are supporting is an important element of the electoral process, but just one part of it. Եվ այն ծրագիրը, որին մենք աջակցում ենք, դա ընդամենը ընտրական կարգի մի մաս է։ Շնորհակալություն, թեև դուք հիշատակեցիք, որ Հայաստանի տնտեսությունը բավականին լուրջ խնդիրների առջև է կանգնած, այնուամենայնիվ Միացյալ Թագավորությունը այսօր ինչպիսի տնտեսական հետաքրքրություններ ունի Հայաստանում, կան արդյոք տնտեսական համագործակցության նոր նախագծեր։ The complicated situation of Armenia's economy has been mentioned, but nevertheless, what interests does Great Britain have in Armenia's economy, and are there any new projects for economic cooperation? Our activity on economic engagement with Armenia has two elements to it. The first is supporting the government and the authorities in delivering economic reforms to provide a better, more transparent business climate to attract investors from overseas, but also Armenia. Մեզ Հայաստանի տնտեսության մասնակցելու այդ ընթացքը ունի երկու ուղղություն։ Առաջին հերթին մենք աշխատում ենք աջակցել Հայաստանի կառավարության բարեփոխումներին, որպեսզի Հայաստանը դառնա ավելի թափանցիկ, ավելի պարզ եւ ավելի գրավիչ բիզնես մթնոլորտ ինվեստորների համար։ But of course there's the very important practical commercial aspect to our cooperation. Սակայն իհարկե մեր համագործակցության շրջանակներում իհարկե կա նաև առևտրական կողմը։ We already have quite a few British businesses operating in various sectors of the Armenian economy, including pharmaceuticals, banking and finance, education, extractive industries, retail is very popular. Those are just a few of the areas that we are already seeing British interest. Արդեն Հայաստանում ներկա են որոշակի բավական մեծ թվով բրիտանական ընկերություններ, որոնք ունեն ներկայացուցչություն Հայաստանում, բազում բնակավարներում, ինչպիսին են դեղարդյունաբերությունը, հանքարդյունաբերությունը եւ բազում այլ բնակավարներ։ But as an embassy, we want to identify the highest potential sectors where we think there's scope for commercial engagement. And looking to the future, we've identified IT and tourism and possibly agriculture as potentially very interesting areas. Սակայն որպես դեսպանատուն մենք աշխատում ենք նայել եւ ուշադրություն գրավել հենց այն սեկտորներին, որոնք կարող են ամենաարդյունավետը լինել եւ այդ իմաստով մենք ընդգծում ենք այնպիսի բնակավարների, ինչպիսին են գյուղատնտեսությունը, туриզմը եւ IT-ն։ And to give you one very concrete example of what our embassy is doing, in the IT sector, we are facilitating a visit by leading IT business representatives from Armenia to travel to the UK very soon to meet their counterparts from the British IT sector, to have business-to-business contact meetings, to operating together. And this follows on from a visit media to come over in the context of the Digitech Expo a couple of months ago. They went back to the UK and wrote some really positive stories about Armenian IT. And so the next step is to actually bring the businesses together.
Որպեսզի դուք ավելի լավ պատկերացում ունենաք դրա մասին, թե ինչով անմիջապես զբաղվում է մեր դեսպանատունը, ապա ներկայացնեմ այն, որ մենք հեշտացնում ենք եւ ընթացք ենք տալիս Հայաստանի IT սեկտորի պատվիրակության վիզիտի միացյալ թագավորություն, որպեսզի հանդիպում տեղի ունենա Հայաստանի IT սեկտորի ներկայացուցիչների եւ միացյալ թագավորության դեռ մի քանի ամիս առաջ, երբ տեղի ունեցել մեր դեսպանատան նախաձեռնություն, որը հետևյալն էր Digitech Expo-ի շրջանակներում որոշվել էր բարձրացնել Հայաստանի բարձր տեխնոլոգիաների սեկտորի պրոֆիլը միացյալ թագավորություններում եւ գրվել է մի քանի հոդված Digitech Expo-ի, Digitech Expo-ի մասին, որոնք շատ բարձր մակարդակ եւ շատ բարձր կարծիք էին արտահայտում Հայաստանում IT բնագավառի մասին։ And on tourism, we're developing a project at the moment to provide UK expertise and experience in developing sustainable tourism in Armenia. We think we have a lot in common in that respect and a lot that the UK can share because there has been an increased interest in Armenia as a tourism destination in the British media over the last year. So we think that if we provide some expertise and experience initially, that will lead on to commercial engagement in the tourism sphere. Միաժամանակ մենք աշխատում ենք աջակցել Հայաստանին տուրիզմի բնագավառի զարգացման շրջանակներում, նամանավանդ քանի որ մենք մեր տեսանկյունից Հայաստանը եւ Միացյալ Թագավորությունը որոշ ընդհանուր գծեր ունեն այդ իմաստով եւ մեր փորձը եւ մեր տեսակետը կարող է օգնել Հայաստանին զարգացնել զբոսաշրջությունը նամանավանդ հաշվի առնելով որ անցյալ տարի Միացյալ Թագավորության ԶԼՄ-ներում շատ ավելի հաճախ էր հանդիպում տեղեկատվություն Հայաստան դեպի Հայաստանի ուղղությամբ զբոսաշրջության մասին։ Շնորհակալություն եւ հաշվի առնելով Brexit-ի գործոնը առաջիկայում արդյոք հնարավոր է դեպի Մեծ Բրիտանիա մուտքի արտոնագրերի վիզայի տրամադրման կարգի փոփոխություն։ Thank you. And taking into account the Brexit process, is it possible that the process of receiving a visa to the United Kingdom can be simplified in the future for Armenian citizens? The UK has never been part of the single Schengen visa area, so that is one aspect of the departure from the European Union, which is least complicated. And so we don't have any plans to change the visa issuing process for the UK, which has always been separate from that of our EU partners. Միացյալ Թագավորությունը երբեք անդամ չի եղել Շենգենյան միության եւ վիզան միշտ տրամադրվել է նույն ընթացակարգով եւ շարունակվելու է տրամադրվել նույն ընթացակարգով, քանի որ նա միշտ առանձին էր եւ հիմա մնում է առանձին անկախ վիզա։ Շնորհակալություն Տիկին դեսպան, այսքանով մեր հարցազրույցը ամփոփենք, շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հարցերին պատասխանելու համար, մեզ դիտողների համար հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն էր Հայաստանում Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության արտակարգ եւ լիազոր դեսպան նորին գերազանցություն Ջուդիթ Ֆարնուորթը։ Ցտեսություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ մեծապես։